Հարգելի քաղաքացիներ, այս տարի ցեղասպանության 110-րդ տարելիցին ընդառաջ չամփոփել ունեցածը մեր պետության ու հայ ժողովրդի պարտքը հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման ու պահանջատիրության հարցում անկարելի է։ Ժամանակին մեր հասարակությունը արդարացիորեն ոգևորվում ու սեփական հաղթանակ էր արձանագրում ամեն նոր պետության կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը, պահանջատիրության շեշտադրումը, հայոց ցեղասպանությունը ժխտելը քրեականացնող օրենքներն ու բանաձևերը։ Էլ չասած, որ Հայաստան պետությունը մշտապես ուշադիր ու համառ էր, որ այս ուղուց շեղվելու եւ թուրքական լոբինգին տրվելու ցանկացած փորձի նկատմամբ այդ ամենն անարձագանք չթողնի։ Ավելորդ չէ հիշել, թե 100-րդ տարելիցին, այսինքն 2015 թվականին, քանի գերտերության ղեկավար բարձրաստիճան պաշտոնյա էին եկել խոնարհվելու Ծիծեռնակաբերդի բարձունքում, այնտեղ դատապարտելու դահիճներին ու հանձնառություն ստանձնելու պայքարել այդ չարիքի դեմ։ 2015 թվականի իշխանությունների քաղաքական կամքով ընդունվեց համահայկական հռչակագիրը, որը հայ ժողովրդի ու Հայաստանի անժխտելի անցյալի, արժանապատիվ ներկայի ու տեսլականի մասին էր։ Բայց սա այլևս անցյալ է, հարգելի քաղաքացի։ Այո, հաղթանակած արժանապատիվ սկզբունքային, բայց անցյալ։ Իսկ ո՞րն է ներկան։ Այսօր պաշտոնական Երևանից ցեղասպանություն բառը լսել գրեթե անհնար է։ Հիմա պարզվում է պաշտոնական Երևանի համար այս օրակարգն առաջնահերթ չէ։ Պարզվում է պետք է դեռ հասկանան ինչ է եղել, իրենց իբր հասկանալի չէ։ Պարզվում է հիմա ուզում են հաշվել զոհերին ու անուն ազգանունները իմանալ։ Պարզվում է որևէ մեկը մեզանից Արարատի հետ էլ կապ չունի։ Այս ամենից պարզ է դառնում, որ Հայաստանում իշխանությունը զավթվել է թուրք-ադրբեջանական ազդեցությամբ հեղափոխություններ կազմակերպող հիմնարկների կողմից, որտեղ պահանջները շատ հստակ են եղել։ Արցախից մինչև ցեղասպանության ուրացում, հայկական ինքնության մոռացություն, իսկ փաթեթավորումն էլ կլինի իրական Հայաստանով։ Դրա պատճառով հայ ցեղասպանությունն էր նաև մեր աչքի առաջ Արցախում, ու մենք էլի անկարող, անօգնական եւ նորից նույն վիճակում սպանված, տեղահանված հայեր, գերեվարված, վտանգված կյանքեր։ Եվ հիմա էլ պատահական չէ, որ Նիկոլի կողքին այս ամենը հլու հնազանդ իրականացվում է Օմեգայի կողմից, որի Օմեգա ծառայություն անցնելու փաստաթուղթը տեսել ենք, բայց դրանից հրաժարվելու փաստաթուղթը կարծես թե չկա։ Հայ ժողովրդի հավաքական ու անշեղ նպատակը փոփոխման ենթակա չէ։ Մենք հիշում ենք ու պահանջում, ոգեկոչելով մեր անմեղ զոհերին։